Վերջապես կարգին գործ են անում, այ լվանում են պատուհանները։ Էլը տենց կեղտոտ պատուհաններ չեն կունենա։ Ալեքսն էլ ստեղ չգիտեմ ինչ անում, փուչիկա փչում, ինչ անում։ Հեն Ալեքս։ Բարի լույս, բարի օր, ժողովրդյան, հիսովը մոր բոլորը լավ եք։ Մենք էլ լավ ենք, ես ու Ալեքսանդրը, բնականաբար մենակ առապուտի։ Հել ենք, դե առավոտյան ինչ նախաճաշել և այլ նախաճաշել հարցել արգավորեցի, մի քիչ ինքը մուլտիկ նայեց, ու եկել ենք լողավազան, մի քիչ լողա, էներգիան սպառի, որ գնանք տուն դոդո անի, բայց մինչև այդ մուլտիկներից են բլիփինան, այն իմ ամենասիրած մուլտիկներից է, որ տանը մենք թույլ չենք տալիս, իսկ այստեղ հենց տելևիզորով ունեն։ Մեկ է տեսնում ես Միացա, որ միանում է իրան չի լինում, որ ազատ է մեր մուլտիկի, ասում են չէ, որ չէ նայեմ նայեմ, շատ չի կշտակարճա, բայց ինչև է։ Ինչ է ուզում ասել, այսօր առայժմ ոչ մի բան չեն կտենց նախատես։ Գնացել էինք լողավազան, մոռացել էինք, որ պետք է տուն վերադառնանք, մի խոսքով եկանք իրա քնելու ժամին, քնեց հանգստացավ, ես էլ ընթացքում մտածում էի, լավ այսօր ինչ պատրաստեմ, ինչ պատրաստեմ, ու վերջապես տան բաղադրիչները նայելով, համել այս տարբերակը, այստեղ հեռուստացույցով եք տեսել է, ասել եմ, չէ, այստեղ օրը 24 ժամ նակալիք կա, որ էփում ու թափում են, էփում ու չեն թափում, համով-համով էփում են։ Լավ, ասեցի, լավ, ամեն ինչ ունեմ, այսօր հենց այդ տարբերակով կպատրաստեմ։ Չունեմ, այստեղ ունեմ սող, որ սենց պետք է մի քիչ տապակվի, ես արդեն երևի թե բավական է, կավելացնեմ սրան, ընդհանրապես համեմունքները ես միշտ ավելացնում եմ սոխին, որովհետև այտենց համերը ավելի լավ են իրար խառնված։ Շատ բան չեմ ավելացնում, ավելացնում եմ սև պղպեղ, որովհետև ես ունեմ մենակ, ժողովուրդ ջան, եթե օրինակ ունեք կուրկումա, տարբեր կարմիր պղպեղ, այլ ինչ ասեմ, այն ինչ որ դուք օգտագործում եք, տանը լինեի, շատ անուններ կտա, հիմա մոռացել եմ, բան, իմբիրի փոշին այդ դրանից, մի խոսքով ավելացրեք այն, ինչը որ ցանկանում եք, ինձ հարկավոր է լինելու հավի միս, պղպեղ գունավոր, սխտոր, տոմատ, մեկ էլ այս ոսպ, ոսպ այս ժողովուրդ, թե դեղին ոլոր, սենց նայեք սրանից, մի խոսքով նարինջի ասեցի, սխտորը ասեցի, կանաչիներ օգտագործելու եմ այս մինթը։ Հիմա ստեղ կտրտում եմ այս հավի միսը ու ավելացնեմ սոխին, որպիսի շատ մեծ չէ, շատ մանր էլ չէ, սենց ավելացնում եմ, կտրտեմ ու ավելացնեմ։ Ներս ես միսը կտրատեցի, այսպես հիմա պետք ասպասեմ, որ եպվի, մինչև սա կպատրաստվի, պատասխանեմ ձեր մի քանի հարցեր։ Ես հարցնում եք ուտելիքը համեղ այստեղ, թե համեղ չի։ Մի քիչ սենց բան հարցա, համ համեղա, համ համեղ չի։ Օրինակ, այն ճաշը, որ ես գիտեք Ալեքսը ճաշա սիրում, ապուրներ ա սիրում, որ ես միշտ պերկեյում պատրաստում եմ, բայց նույն ձևով պատրաստում եմ, նույն մթերքներով, համը լրիվ ուրիշ ա լինում, գիտեք, որ ջուրը, կամ եթե չգիտեք, ջուրը այստեղ ստանում են, ծովի ջուրը աղազրկում են, մշակում են, մի խոսքով, որ նոր խմելույ ա դառնում, բայց ինչքան է, որ անում են, համը մի տեսակ այն չի, նույնիսկ այդ գնելու ջուրը, որ գնում ես, այն չի, ժողովուրդ ջան, այդքան ես, որ մեծ հաճույքով չես խմում։ Հետևություն նաև ինձ թվում է, որ ջուրն է, ջրից է, որ համը ուրիշ ա լինում, հետո դե ամեն դեպքում մթերքներն էլ ուրիշ են, ուրիշ արևի տակ հասած, մենք արդեն սովորել ենք ոնց որ Բելգիայի մթերքներին, մի խոսքով այդ առումով մի քիչ այդքան էլ, որ ես եմ պատրաստում, այտենց համեղ չի լինում, չնայած ես ասենք տեսեք, նույն մարդն եմ, չէ, ընտեղել եմ ես սարքում, ստեղել եմ ես սարքում, նույն էլ իր նույն բաղարիչներ, մի խոսքով չկրկնվեմ, արդեն հասկացակ, բայց դրսում եթե ուտում են, շատ համեղ են ուտելիքները, դրսի ուտելիքները, իհարկե եթե կամ բաներ, որ օրինակ շատ քաղցրա կամ շատ համեմունքներ օգտագործվում է,
մեխակ են ասենց կլոր աստղի նման, այ այտենց բաները եթե սովոր չեք շատ, այտենց եթե ճաշատեսակ լինի, բնականաբար կարողա չհավանեք, ինչու որ իմ դեպքում ա պատահում, բայց ընդհանուր առմամբ դրսում սնվելը շատ արաբական խոհանոցը համեղ ա, ես չեմ կարա ասեմ, որ չէ, համեղ չի, հավանաբար ճիշտ արդեն իրանք գիտեն ինչ բաներ են օգտագործում, համեմունքներ են օգտագործում, ինչ են անում, ինչ չէ, շատ են համեմունքները օգտագործում, գուցե եւ փակում ա, հետո ես այստեղ մի քիչ շատ չեմ հավանում միսը, ճիշտ ասած, չնայած մեր ընկերներից շատերը որելի փորձում են, ասում են չէ լավ նա, բայց օրինակ մեր համար, այդ մենակ իմ համար չեմ ասում, նեն չի որ ես ինչ-որ բան եմ ասած, բծախնդիր եմ, բայց չէ, ճիշտն է, անգամից այն օրը մի քանի տեսակի երշիկներ էլ վերցրել, այդ տապակելու երշիկները հետ չհավանեցին, հետո մի խոսքով միս մսամթերքը երկրքը այդքան կարողա լինի շատ յուղոտ ինձ համար, Բելգիայում այդքան շատ յուղոտ միս չի, մի խոսքով բաներ կան, որ չես հավանում, բայց քաղցրավենիքները բնականաբար շատ լավն են, պատրաստի էլ այդպես բաներ կան, որ շատ լավն են, այլ ինչ մրգերը, մրգերի տեսականիները ուղղակի ընտիրեն, որ ես այստեղ ինչ եմ ուտում շատ, միրգ, եւի ապրում եմ մրգով, այս մեր միջոպետ ուրոպացին։ Միսը արդեն ինձ մոտ համարա թե պատրաստա, լրիվ պետ չի շատ կարմրացնել, որովհետև հետո միևնույնն է այսպես թե այնպես էփելու է, դրա համար ավելացնում եմ սխտոր հիմա, թողնում եմ մի քիչ սխտորով, որ սենց սխտորի համը ոնց որ համել անցնի, շատ ուժեղ չլինի, հիմա ավելացնում եմ նարնջի հյութը, գիտեմ, բայց մեկը ավելացնեմ թե երկուսը, որովհետև շատ քաղցր կարող ա լինի, շատ քաղցր Ալեքսը կարող ա չուտի, մեկը երևի թե հերիք ա, ժողովրդյան արդյունքում երկու նարինջն էլ քամեցի, որովհետև ինքս ինձ ասեցի լավ, ոնց էլ չլինի 5 աստղ ունեցող խոհարարա, որ ասում է երկու նարինջ, Լաննա ջան, երկուսը արա, մի բան երևի թե գիտի էլի, որ երկուսն է ասում, այստեղ հիմա ավելացնում եմ այս իմ դեղին, այս կամ ոլորը, կամ ոսպ, չէ, ոսպ չէ, ամեն դեպքում ոլորի ավելի շատ նման, հանտեսի եմ ավելացնում, ավելացնում եմ կարմիր կանաչ պղպեղ, ավելացնում եմ, բայց այս պղպեղը երևի վերջում էր պետք ավելացնել, մենք օրինակ վերջում ենք, չէ, ավելացնում, ինքը մի անգամից ավելացրեց, որ վիտամինները պահպանվեն, ավելացնում եմ այս տոմատից, ահագին ավելացրեց այս սենց, մի հատ խառնում է, ավելացնում ենք սրան ջուր նաև, այս սենց, այսքանը հերիքա, որ թողնում ենք հիմա, որ լավ էփի, ավելացնում եմ կանաչին, ռեհան, ռեհանը, այս անանուխ, մեկ էլ այստեղ ձեզ, բրրին, դիանը, բրնոց, ձեզ ու նորա եկել աշխատանքից, մենք որ միասին պատրաստում ենք, ոնց էր կյանք աշխատանք այն օրը, օգնել, շատ օգնել, օգնել շատ օգնել, ավելի շատ աշխատանք, ասպանը միած շատ է, մեզ խանգարում ա, չէ, ասիտ, ասիտ, շատ լավ խորելած, շատ համեղ եմ պատրաստում, այս այսօր Անդրիկի հարցը կարգավորվեց, սա արդեն պատրաստ է, այդ մեկտեղ պատրաստել եմ աղցան, սովորական վարունգ, լոլիկ ու սալաթի տերևներ են այստեղ, մի քիչ աղ եմ արել ու սև պղպեղ, ոչ ոչ մի բան չեմ ավելացնում, որովհետև Ալեքսը չի ուտում, ու կլինի նաև լաբնե, լաբնեն կարող է այս անգամ, ոնց որ ամեն մեկը
ըստ ցանկության լաբնեն կխառնի վարունգ պամիդորին։ Լաբնեն, ովքեր որ չեն իմանում, այստեղ իրանք թթվասեր չունեն, օգտագործում են, այսեն շատ տարածված է, հենց այստեղ են պատրաստում, ասում են լաբնե, իհարկե ուրիշ երկրից հասա վերցրել, իրանց խոհանոցից չի, թթվասերա, բայց աղ ավելացրած, աղ կա մեջը, դրանով անդամենը տարբերվում, իմ կարծիքով համը տենցա, մի խոսքով, այստեղ ուրիշ թթվասեր չկա, այստեղ հենց այս թթվասերն է, որ այստեղ են պատրաստում ու օգտվում են։ Լավ, շատ երկար ասեցի ոնց որ թե ժողովուրդ ջան, այսքան էս է մեր ընթրիքը։ Չենք կաթու ջուր առնենք, այս վերջերս, որ ասեմ, արի գնանք, չի գալիս էս Ալեքսանա, ասում է չէ, ասում է ու վերջ, որ ասես արի գնանք խանութ, վազելով գալիս է, գնում է խանութում իրան ինչ-որ մի բան է ընտրում, հենց գիտի, որ ասում ես խանութ, ուրեմն ինքը պիտի գնա ինչ-որ բան ընտրելու, իրան այս անգամ ինչ-որ շոկոլադից ինչ-որ բան է վերցրել։ Չէ, Ալեքսանդր։ Մամի, օգտա, մի նամ դա։ Մի խոսքով, մեծ խանութ գնացող Ալեքսանդր, ուրիշ ոչ մի տեղ էլ չի ուզում գնալ։ Խոսների քեսերն են եկել, բայց ես իրանը դրեց, այդքան էլ շատ չհավանեց։ Գույնը սիրուն է իմը, այսինքն ուրիշ գույն է երևում, բայց ինքը բուրգունդի գույն է։ Միշտ շատ նուրբ է, սենց, դենց մեր մյուս հեռախոսների բաները քեսերը լավ կոպիտ է, բայց համ էլ շատ ապահով է, ամեն դեպքում որոշեց, որ նորը պատվիրի ու հենց հին ֆիրմայինը, որից որ պատվիրել ենք, որովհետև սենց որ ընգնի, այդքան շատ չի էլի, նրանով ինչքան ասես ծնկելա ձեռից, ես մի բան չի եղել, բայց ես սենց սիրուն է ճիշտ է, բայց ամեն դեպքում ապահովության հարցում այդքան էլ ապահով չի։ Այս ցլոֆանը դեռ չեմ անել, պետք է պլյոնկա, ընդհանրապես ոչ ինչ ասեմ, դեռ շատ չեմ էլ օգտագործել, այնց չեմ էլ նկարել, մի հատ պետք է նկարեմ ու համել որակը տեսնեմ։ Լավ, այս քանը ժողովուրդ ջան, տեսնեմ այն մյուս քեսն էլ կա, տեսնեմ ինչ քես, ավելի ճիշտ նույնն է, գիտեմ, որ ինչից է լինելու, ուղղակի գույները տեսնեմ նույնն է, թե չէ, բայց սիրուն ընդհանուր առմամբ հավանեցի սիրունության տեսանկյունից։ Այստեղ եվի թե ասեմ ցտեսություն, լավ մնացեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վլոգում։ Ես էլ գնամ արագ ընթրիքը մատուցեմ, որովհետև ջեսը սոված է։ Բայ բայ։